Արցախյան պատերազմի երրորդ չափատը լրացավ, այդ ընթացքում թշնամին մի քանի անգամ թիրախավորել է նաև Հայաստանի տարածքը։ Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ Բաքուն բացահայտ սադրանքով փորձում է ընդարձակել Ղարաբաղյան հակամարտության աշխարհագրությունը, ու քանի որ Հայաստանում ևս հաստատված է ռազմական դրություն, իսկ պատերազմական իրավիճակում ամեն սցենար հնարավոր է, ուստի կարևոր է մարդկանց իրազեկվածությունն ու ռմբակոծության դեպքում քաղ պաշտպանության վարքականոններին տիրապետելը։ Շատ կարևոր է անվտանգության մշակույթը։ Եվ կարծես թե վերջին շրջանում կարողացանք բնակչության շրջանում հիմնավորել այն տեսակետը, որ օդային տագնապալը ոչ թե տագնապալի, այսպես ասած, խուճապի համար է, այլ գործունք հայլերի համար։ Խուճապն առաջանում է չիմանալու պատճառով և անորոշությունների պատճառով, բայց եթե մարդը հստակ գիտի, որ այն ինչ պետք է վերցնի դրված է ինչ-որ մի տեղ, հստակ գիտի, որ հենց եղավ ինքը գնալու է այսինչ տեղը, ոչ մի խոճապային բան չկա։ Այս մեր տագնապային իրավիճակը ինչից է առաջանում, անորոշությունից, բնականաբար գիտակցական կամ ենթագիտակցական վախերից։ Անընդհատ այդ ինֆորմացիան ստանալով, չգտած ինֆորմացիան ու անընդհատ կարդալով, մեր մոտ այդ բացասական մտքերը, վախերը, սա ամեն ինչը ավելանում է։ Հիմա անհրաժեշտության դեպքում կիրառվող կանոնների մասին արտակարգ իրավիճակների նախարարությունը շաբաթներ առաջ հայտարարեց, որ ինչպես սահմանամերձ մարզերում, այնպես էլ Երևանում կարող են հնչել օդային տագնապի ազդանշաններ։ Էլեկտրաշչակների միջոցով հնչող և ընդհատվող ձայնային ազդանշանի տևողությունը 2-ից 3 րոպե։ Զուգահեռաբար հեռուստատեսությամբ, ռադիոյով և SMS հաղորդագրությամբ տրվում է ուշադրություն բոլորին պատասխանել պաշտպանական կառույցներում հրահանգը։ Սա նշանակում է, որ անմիջական սպառնալիք կա և պետք է գործել արագ, և որ ամենակարևորն է առանց խուճապի։ Տավուշի մարզով ասենք, հա, իրենց պատրաստվածության աստիճանը, որ մոտ 170 արկ եկավ բնակավայրերի վրա, և բնակչությունն այնքան պատրաստված էր, այնքան մարզված էր, կարելի ասել, և գիտեր իր ամենիքը, որ քաղաքացիական բնակության շրջանում են խնդիրներ չունեցանք։ Ժամանակի հաշվարկելը դժվար է, որտեղ օդային տագնապի դեպքում տարբեր հարվածներ կարող են լինել, բայց կարծում եմ, որ այդ մի քանի րոպեն էլ բավարար է տեղ հասնելու համար։ Շատ կարևոր է, որ Արցախի բնակչության նման մեզ մոտ էլ Հայաստանի տարբեր շրջաններում, ոնց որ ասած, քնդիրից մի քիչ դուրս գան և ավելի լուրջ, ավելի պատասխանատու և ավելի ուշադիր իրենց երեխաների ու թոռների ապագայի նկատմամբ կարողանան ճիշտ կազմակերպել այս աշխատանքները, որովհետև ոչ մեկը չի ապահովագրել, թե ինչ կարող է լինել։ Այս կանայք մի քանի օր առաջ են Ստեփանակերտից Երևան տեղափոխվել, տեսածն ու լսածը վերհիշել չեն ցանկանում։ Գերազանց գիտեն քաղ պաշտպանության վարքականոններն ու անհրաժեշտության դեպքում կսովորեցնեն նաև հայաստանցիներին։ Ամբողջ օրը պադվալում, ինչ ասեմ, հրթերակոծություն է, սնարյադներով խփում են, ռմբակոծում են, բոմբեր են գցում, խուճապի չենք մատնում, արդեն մեզ համար սովորություն է դարձել։ Պարզվում է, երևանցիներն էլ գիտեն, թե ինչ պետք է անել օդային տագնապի դեպքում։ Ուրեմն գնալու արտաքստոցներ, հարակից տարածքներում, այո, իհարկե։ Եթե ժամանակ ունենք, պայուսակները գլխավերևում, պետք է գնանք դպրոցից։ Մեր հենց մուտքի վրա կպցրած է, բայց ես չեմ ասի։ Պիտի շենքի նկողները մտնենք։ Այդ հետևը մանկապարտեզ կա, նշած է, որտեղ պետք է գնանք։ Մենք տուփերով հավաքում ենք 4 սնուն և ջուր, որպեսզի անհրաժեշտության դեպքում իջնենք նկուղ։ Նկողները մաքրած են։ Բոլոր շենքերում փակցրել ենք հայտարարության տախտակների վրա, որ բնակչության որտեղ պետք է պատասխանվի։ Մենք չենք մտածում, որ կհասնի Երևան, բայց ամեն դեպքում պետք է պատրաստ լինենք։ Նախ յուրաքանչյուր ոք անկախ իրավիճակի լարվածությունից պետք է պատրաստի անվտանգության պայուսակ, ցանկալի է ուսապարկ։ Վերցնի անձը հաստատող փաստաթղթեր, տաքակուստ, որոշակի քանակությամբ 4 սնունդ, ջուր, լուցկի, մոմ, առաջին բուժօգնության պարագաներ և դեղորայք։ Իսկ հայկական կարմիր խաչի ընկերության ներկայացուցիչն ասում է, որ պայուսակում պետք է լինեն նաև այս մյուս վիրակապական նյութերը, ստերիլ անձեռոցիկներն են, որոնք մենք տեղադրում ենք վնասված մաշկի վրա։ Բետադինը, այս վիրակապերի շնորհիվ մենք կարողանում ենք տարբեր մարմնի տարբեր մասերում ունենալ վիրակապեր,
անշարժացնել, սառցե պարկ, եթե հնարավոր է։ Զարդաշնիկ, ֆանարիկ, իր զապաս այդ էլեմենտները, որ թվարկվածները ցանկալի է, որ բոլորը լինեն անջրաթափանց տոպրակների մեջ հերմետիկ փակված։ Իսկ սարտակարգ իրավիճակների նախարարության պատրաստած առաջին բուժօգնության պայուսակն է դրանցում կանարնահոսության կոտրվածքների այրվածքների դեպքում օգտագործվող պարագաներ։ Արհեստական շնչառության համար նախատեսված սեղմող վիրակապեր տարբեր չափերի առաջանդրաժշտություն համարելով նորից հագեցվածը մեջ ներառել ենք պարանոցային շինաները։ Լապտերները քանի որ նման դեպքերում շենքը հոսանքազրկվելու է։ Եթե ամեն ինչ պատրաստ է, նույնիսկ օդային տագնապի ազդանշանը լսելիս պետք է խուճապի չմատնվել, օրինակ եթե տանն եք, պետք է արագ հագցնել կամ օգնել հագնվել երեխաներին ու մեծահասակներին։ Նման դեպքերում պետք է շատ արագ փակել գազի փականը, ջուրը, արագ հագնվել, վերցնել առաջին անհրաժեշտության իրերի պայուսակը, հոսանքազրկել տան էլեկտրականությունն ու արագ դուրս գալ տնից։ Իսկ այն քաղաքացիները, որոնք դեռ չգիտեն ուր գնալ բնակարանը լքելուց հետո, արտակարգ իրավիճակների նախարարությունը հանգստացնում է հայտարարելով, թե լավ գիտեն նման իրավիճակում ինչպես պետք է պաշտպանել մարդկանց։ Յուրաքանչյուր բնակիչ արդեն կցագրված է որևէ պաշտպանական կառույցի, տեղը կիմանան, երբ սպառնալիք լինի։ Իսկ ուշացրին ապահով տարածք, բայց ստեղ որտեղ եք տեսնում ապահով տարածք։ Բնակիչները շուտ են ուզում իմանալ, այդ շուտ իմանալն էլ իր վտանգը ունի, որտեղ մարդկանց կենտրոնացման վայրերը պետք չի, որ իմանան։ Հավատացեք, որ բոլորը պլանավորված է, բայց քաղաքացիական պաշտպանության շատ գործընթացները գաղտնիացված են շատ պարզ պատճառով։ Ես մեր բնակիչների խորհուրդ կտայի, որ տեղական իշխանությունների հետ, համայնքների հետ քննարկեն յուրաքանչյուրը, եթե չեն ստացել արդեն իրենց գծագրումները, թե որտեղ է գծագրված։ Մարդը պետք է իմանա, որ եթե նույնիսկ ինքը չհասցրեց ինչ-ինչ պատճառներով շենքը լքել, այդ շենքում միևնույն է կան վայրեր, որտեղ ինքը կարող է պատասխանել, օրինակ ասենք, թե շենքի այն մասում, որը որ ներսի սենյակ է։ Նույն երկրաշարժի ժամանակից են կարում, կանգնում ենք շենքի կենտրոնի մաքսիմալ մոտ հատվածում, են հաստ պատերի մոտ, անկյուններում, հնարավոր է այդ վտանգավոր բաները մեզնից հեռու դնելով, նախորդ գազն ու հոսանքը անջատելով, ու հնարավորինս փորձում ենք պահել մեր այդ միտք, հույզ, կապը ադեկվատ։ Թաքստոց գտնելու մասին պետք է մտածել, երբ օդային տագնապի ժամանակ տանը չեք, այս դեպքում ևս խուճապի մատնվել պետք չէ։ Եթե օրինակ աշխատավայրում եք, պետք է ուշադիր լսել հայտարարվող մոտակա թաքստոցների տեղակայման և դրանց հասնելու կարճ ճանապարհի մասին։ Հրահանգ չլինելու դեպքում փորձեք ինքնուրույն թաքստոց գտնել։ Մոտակայքում ունենք սուպերմարկետ, իր ստորգետնյա անցումներն են, գետն անցումներն են։ Նույնիսկ թմբերը կարող են պաշտպանել, եթե մարդը կրակայինի հակառակ թմբի կողմանում պարկի։ Մեզ մոտ համարյա բոլոր դպրոցներն ու մանկապարտեզները մեծ մասամբ ապահոված են ապաստարաններով։ Շենքի կառուցվածքից ելնելով և այն զինատեսակները, որոնք օգտագործվում են դրանից ելնելով, կարելի է նաև օգտագործել առաջին հարկերը, երկրորդ հարկերը։ Նաև խոշոր գործարան ձեռնարկությունները, որոնք դեռ սովետական շրջաններից ունեն իրենց այդ իրական են ապաստարանները, որոնք այսօր կարգի են բերված։ Արտադրական կազմակերպություններում գտնվելու դեպքում պետք է անհապաղ դադարեցնել աշխատանքը, անջատել գազը և էլեկտրամատակարարում, ինչպես նաև բոլոր սարքավորումները, դրանցում իջեցնել ջրի, գազի, թթվասնի բարձր ճնշումը, հետո միայն արագ պատասխանել։ Եթե երթևեկում եք, պետք է մեքենան կայանել մարդկանց և այլ մեքենաների տեղաշարժը չխոչընդոտող վայրում, անջատել շարժիչն ու լուսարձակներն ու հնարավորինս կարճ ճանապարհով հասնել պաշտպանական կառույցներ։ Պետք է իմանալ, թե ինչպիսի զենքեր են ընդհանրապես օգտագործվում, այդ զենքերից ինչն է խոցողը, և այդ խոցող տարից պետք է պաշտպանվել, իսկ ես ինչքան գիտեմ, հիմա ամենախոցող գործոնը դրանք բեկորներն են։ Պետք է հեռու մնալ շենք շինություններից, քանի որ հարվածից դրանք կարող են փլվել։ Փորձեք օգտագործել տեղանքի առանձնահատկությունները, դրանք կարող են լինել ջրատարներ, արվակներ, խորացված այլ կառույցներ, խոշեր, թմբապատնեշներ և ոչ միայն։ Երևանում վիճակը ավելի բարվոք է, որտեղ կան շատ արհեստական կառույցներ, որոնք կարող են մարդուն պաշտպանել, օրինակ մետրոպոլիտենի ողջ տարածքը, կայարաններ իրենց տարբեր հարկերում, դրան էլ ավելացնում ենք նկուղներ, արվակներ, փոսեր, բնական խորշեր, օրինակ ասենք նույն Հրազդանի ձորում մենք ունենք լիքը բնական խորշեր, որոնք կարող են պաշտպանել։
Այն ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր, փրկարար ծառայության գեներալ մայոր Համլետ Մաթևոսյանն ասում է. «Կան կոնստրուկցիաներ, որոնցով անհրաժեշտության դեպքում կարելի է շատ արագ և հեշտ ինքնաշեն թաքստոցներ կառուցել»։ Օրինակ այս կոնստրուկցիան, որ դուք տեսնում եք, որը շատ արագ կառուցվող պարզագույն թաքստոց կարող է դառնալ, բավական է փորել փոս և այդտեղ դնել մի քանի խողովակներ իրենց օդանցքներով և մուտքերով։ Հիշեք, ռմբակոծության ժամանակ պետք է ձեռքերով փակել ականջներ ու բացել բերանը։ Օդային տագնապի ավարտը ևս տրվում է էլեկտրաշչակներով։ Արդեն չընդհատվող ազանշանը հնչում է 2-ից 3 րոպե, իսկ թաքստոցից կարելի է դուրս գալ միայն թույլտվությունից հետո։ Մենք թիկունքում պետք է ուժեղ, զգոն ու պատրաստված լինենք այդ կերպ ևս օգնելով սահմանին կռվող մեր զինվորներին։ Հաղթելու ենք։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։